Բաթումից մոտ 15 կիլոմետր հեռավորության վրա մեկ այլ ծովափնյա քաղաք է՝ Գոնյո։ Հենց այստեղ էլ տեղի է ունենալու ավտոմրցույթ փառատոնը։ Հայաստանը ներկայացնող մեր թիմը Գոնյո հասավ մրցույթի նախորեին, այնպես որ բավարար ժամանակ ունենք հանգստանալու մոտ 600 կիլոմետր անցած ճանապարհից հետո։ Երևան, ցավատան է, Երևան։ Երևան, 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 свое сердце тебе я отдам. Скажу в ответ услышу, целую твою душу, ты за мной навеки вечный Ереван. Озеро Ереване, да, без озера, озеро Севане. Аудиомагазин.